Ես այդ ամիրումյանն եմ, ներկայացնում ենք Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը, տնտեսագիտական համալսարանի ուսանող և շարունակական կրթության բաժնի աշխատակից։ Մենք ներկայացնում ենք Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը ու Expo-ին մենք ներկայացել ենք փորձել ենք ներկայացնել մեր մասնագիտությունները այն ինչ դասավանդում ու կիրառում է մեր համալսարանում, ինչպես նաև մեր գիտական product-ը, այսպես ասած, համալսարանում ունենք տարբեր բաժիններ, այսինքն միանգ համալսարան ենք, որ մասնագիտացված տնտեսագիտական կրթություն ենք մատուցում և տնտեսագիտության բոլոր բնագավառներին են առնչվում։ Մասնագիտությունները, ինչպես տեսնում եք, նշված են, առավել մանրամասն չներկայացնեմ, ներկայացնում ենք նաև մեր ամբերդ գիտահետազոտական կենտրոնը, որտեղ պարբերաբար հրապարակվում են տեղեկագրեր, որտեղ ամփոփվում են մեր համալսարանի դասախոսների, ամբերդ կենտրոնի հետազոտողների, ինչպես նաև ուսանողների գիտահետազոտական աշխատանքները, երիտասարդ գիտական ժողովածուն, որը ավելի, այսպես ասած, ցայտուն օրինակն է և փաստում է այն մասին, որ մեր համալսարանում բացի ուսումից ուսանողներ ներգրաված են լինում գիտական աշխատանքներում և, այսպես ասած, իրենց սովորածը կարողանում են ներդնել և ներկայացնել։ Այս ժողովածուն կոնկրետ ժողովածը ամեն տարի գիտաժողովներ են կազմակերպում և գիտաժողովների ներկայանում են միայն ուսանողները։ Բամբեր գիտական հանդեսը մեր համալսարանի գիտական հանդեսն է, որտեղ ներառվում են մեր դասախոսների և ուսանողների, ինչպես նաև այլ համալսարանների հետազոտողների հոդվածներն ու գիտական աշխատանքները, մեր տնտեսագետ ամսական պարբերականները, ինչպես նաև այս Expo-ի ընթացքում մենք փորձում ենք ներկայացնել ուսանողներին ուղղորդել ճիշտ մասնագիտական կողմնորոշման ուղու վրա դնել և փորձում ենք ներկայացնել ընդունելության կարգը։ Նշեմ նաև, որ ընդունելության կարգը այս տարի փոփոխվել է, երկու քննությունով են ընդունվում համալսարան, մեր համալսարանի պարագայում բոլոր մասնագիտացումները մաթեմատիկա քննությունը պարտադիր և կամ հայոց լեզու են հանձնում կամ օտար լեզու, միայն երկու բաժին ունենք՝ սերվիս և զբոսաշրջություն, որոնց դեպքում մաթեմատիկան պարտադիր չէ, դպրոցական ատեստատի գնահատականում է արտացոլվում, ոչ մրցութային է, և մրցութային են հայոց լեզուն և օտար լեզու առարկաները, որոնցից կարող են հանձնել միասնական քննություն։ Տնտեսագիտական համալսարանը սպասում է ձեզ։